Գարիկ Բադրյանն ապրում է Գորիսի ծայրամասային Այգեստան թաղամասում։ Ուշ երեկո է, Գարիկը մեքենայով տուն գալուց հանդիպում է երկու գայլի։ Գայլերից մեկն արագորեն կողմնորոշվում է և փախչում, մյուսը ընկնում է մեքենայի տակ։ Քշերը գալիս տուն մաշինա ոյտ է, ինգելը տակը վենդեր մեն դերը գերի կուտրատալ, հետա մետա տուալակ սպանալ։ Առաջին անգամը չէ, որ գայլերը և նաև շակալները հայտնվում է թաղամասում։ Իրիկը նկար աստուս կեստյուրն է, չես կարա, շակալները մի կողմից, գայլերը մի կողմից։ Գազաների համար ասես թաղամասը դարձել է ջրի ճանապարհ, բարեբախտաբար մինչև հիմա գայլերին չի հաջողվել վնասել թե մարդկանց, թե անասուններին, բայց ինչպես ասում են, գետը միշտ գաթա չի բերում։ Թաղամասի բնակիչները, հատկապես երեխաները, ապահովագրված չեն գազաների հարձակումներից։ Եվ այստեղ մարդիկ բողոքում են ոչ թե զենք չունենալուց։ Հիմա գրախ թաղամասը, ելակյանը, քշերը, լույս չկա, մարդ մի ամիտ անցակենում, ահա, վնաս հատալու, բնականաբար տենց էլ պիտի լինի, ես լույսը իլալը հիմա չկա։ Ջահել խոխը քեն, դուս են ճամ, քլում են, ճամ են, մարդը շատ խուլա, ի վիճակի չի, շատ եմ եկալ, բողոքավեր, լույսը քիչի, մը լույսը ինչա, եթե դուք բզար մեկ փողը մուծեք, ես կմուծեմ։ Ես իրեք ընտանիքում կա 10 անչապաս երեխա, դուս եք կամ հայատ, մտնում են, խանութ են քնում, ասենք, ապասնիա, լրիվ ապասնիա։ Ժամանակին թաղամասը գիշերային ժամերին լուսավորում էր, և նրանք կարողանում են գիշերները նկատել գելու գազանին և ձեռնարկել համապատասխան քայլեր։ Հիմա, երբ թաղամասը խավարի մեջ է, նրանք ուշ ժամերին ոտքով երբեք տնից դուր չեն գալիս։ Ալվարդ Մեսրոպյան, Մհեր Մաշուրյան, Գորիսի լաստերուսանկերություն, Հորիզոնի համար։